Աղ։ Ողջույն։ Հա։ Ուզում եմ ասես, թե հաղթանակը քեզ համար ինչ համ ունի։ Խառը համ ունի, ինքը ամեն ինչի համ ունի։ Համ համովությունը, համ տեսակ են սենց ուժեղությունը։ Իսկ հաղթանակն է ավելի քաղցր, թե շաքարը։ Միանգամից հասկանալի է, որ իհարկե հաղթանակը։ Ոնց է արեգակի լույսը, ինքը ամենաուժեղն է ու իրան ֆիզիկապես հնարավոր չի հաղթել, որովհետև ինքը շատ ուժեղ լույս է տալիս, իսկ այդ լամպեր, լույսերը իրանք արհեստական են։ Հիմա նույնը էդ է, արևը ինքը առողջ սնունդն է, իսկ այն մնացած արհեստականները շաքարներն են։ Ավետ այսօր հաղթել է, փառահեղ է հաղթել ու ուզում եմ, որ ասես, հաղթանակի ճանապարհը դժվար էր։ Մինչև խաղը բարդ էր, բայց խաղի ընթացքում հեշտացավ ամեն ինչ ավելի։ Այսինքն, երբ հասնում ես ուզածիդ, որքան էլ որ ճանապարհը դժվար լինի, պատրաստ ես էլի անցնելու։ Դե հա, նույն օրինակ մամայի համար էլ, իմ հաղթանակի համար էլ սկզբում մտածում ես, հո, ասենք, այսքան շաքար եւ խմոր չեմ ուտելու, այսքան իմ կյանքը վերածվի եսի ինչի, բայց իրականում որ այդ սկսում ես անել, հեշտ լինում է։